Լավագույն քաղաքում հաղթել է, բանգու Հայաստան քուսակցության տեխնացում կախտեսել է կամ կախտեսելի չէ քաղաքական առումով ինչ է սա ցույց տալիս։ Գիտեք, ի սկզբանե էլ պարզ էր, որ նայած արդյունքներից ինչ մեկնաբանություններ են լինելու, ինչ գնահատականներ են տրվելու, այսինքն պարզ էր, որ եթե հաղթում էր իշխանության կողմից աջակցվող տեխնացում, ապա ասվում էր, որ սա հերթական հարվածներ, այսպես ասենք, հակահեղափոխական ինչ-որ բաներին կամ նախկին ռեժիմի մնացորդներին, երևի թե հա, եթե պարտվում էր, ապա այս պարագայում պարզ է ասվելու էր, որ տեսեք, որ ժողովրդավարությունն է հաղթել, այսինքն իշխանությունը ի տարբերություն նախկին իշխանությունների որևէ ներազդեցություն արդյունքների վրա չի ունեցել եւ այլը եւ այլը։ Հիմա այս տեսակետից տեսեք, եթե իմ անձնական կարծիքը, ապա ինձ համար կանխատեսել էր, ճիշտ ասած, որովհետեւ ես կարծում եմ, որ դա բավականին բարձ զոնա էր իշխանության համար, որովհետեւ պարզ է, որ Աբովյանը դա մի քաղաք է, որը որ այսպես զոնա է, որտեղ Գագիկ Ծառուկյանի անձնական, ասենք թե անձնական ռեյտինգը բավականին բարձր է հասկանալի պատճառներով, որովհետև դա տարիների աշխատանք է, տասնամյակների աշխատանք է եղել, որը որ հենց այդպես միանգամից չէր մոռացվելու, դա մեկ, երկրորդը ես կարծում եմ ամեն դեպքում մենք բոլորս հասկանում ենք, որ հիմա ի տարբերություն ասենք նույն դեկտեմբեր ամսի էйֆորիա հասկացողությունը ընդհանրապես այդ գոյություն չունի եւ գոյություն չունի եւ երրորդը ամեն դեպքում պետք է հաշվի առնել, որ դա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ է, իսկ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում մի քիչ այլ լոգիկա է աշխատում, այլ տրամաբանություն, այսինքն այնտեղ շատ կարեւոր է մարդուն ճանաչում են անձամբ թե չէ, ինչ շրջապատ կա, ինչ կապեր կան, որոնք ձևավորվում են, նույնպես մեկ օրում չեն ձևավորվում, եւ կարծում եմ, որ այս տեսակետից առնվազն քաղ պայմանագրի պաշտպանած տեխնացում կարծում եմ թույլ էր այդ տեսակետից զիջում էր գործող քաղաքապետին եւ այլ եւ այլ, այսինքն առնվազն այնպես 4 բաղադրիչ կար, որը որ գոնե ինձ համար կարեւոր էր եւ ես կարծում եի, որ դժվար թե եթե մաքուր ընտրություններ են անցնում, համեմատաբար, հա, մաքուր ընտրություններ են անցնում, ապա այդ պարագայում դա գործող քաղաքապետը, ասենք, կզիջի դիրքերը։ Այս տեսակետից իհարկե գիտեք, ամեն դեպքում բավականին լուրջ պայքար էր գնացել, մենք տեսնում ենք արդյունքները, այնտեղ մոտավորապես 400 ձայնի ընդամենը տարբերություն է, սա ցույց է տալիս, որ լուրջ պայքար է եղել, կարելի է տարբեր ձևի գնահատել, այսինքն ով ավելի շատ կորցնում էր, որովհետև ճիշտ ասած ես կարծում եմ ավելի մեծ առավելության կհաղթի այսօրվա քաղաքապետը, բայց մյուս կողմից էլ հիմա որ նայում ենք համեմատում ենք դեկտեմբերի 9-ի ընտրությունների արդյունքների հետ, որտեղ իհարկե դա քաղաքական ընտրություններ էին եւ ձայն էին տալիս իշխան ով է լինելի իշխանություն, այնտեղ 14,000 ձայներ ստացել քաղ պայմանագիրը, հիմա ըստ էության 8,000-ից մի քիչ ավել ձայն է ստացել, հա, ստեղ իհարկե որոշակի զգալիորեն, այսինքն մոտավորապես 30%-ով նվազել է ձայները այդ տեսակետից, բայց նորից եմ ասում, կա որոշակի տարբերություն տեղական ընտրությունների եւ քաղաքական, որովհետեւ դու կարող ես իշխանությունը վստահել մի քաղաքական ուժի, մանավանդ ինչ որ մի հատ իրավիճակում, որոշակի էйֆորիայի իրավիճակում հեղափոխություն է եղել, դրանից հետո միանգամից առաջի համապետական ընտրություններն են, ինչ որտեղ դրամաբանական է, որ ով հեղափոխությունը իրականացրել, իշխանափոխությունը իրականացրել, պետք է նայել երևի ֆիքսի իր իշխանությունը դե յուրը, այլ բան է մի քանի ամիս հետո ոչ համապետական, այլ լոկալ տեղական ընտրություններ անցկացումը։ Կարծում եմ բավական ռիսկային էր եւ քաղաքական տեսակետից սխալ այս ընտրություններին իշխանության կողմից են որտեգրած տակտիկայի մասն եմ ասում, տալ այսպես ճակատամարտի կարգավիճակ, հեղափոխ, հիշում եք, նույնիսկ Նիկոլ Փաշինյանը գնաց մասնակցեց Քալիերտ եւ այլը, դա անկախ ամեն ինչից ընկալվում էր, որ դա սկզբունքային պայքար է ինչ-որ նախորդ ռեժիմի եւ այլը, որովհետեւ
գործիքակազմը այդ քալիերթը ինքը ամեն դեպքում ուզես թե չուզես ասոցիացվում է։ Արդեն չի աշխատում դա։ Չէ, ուզում եմ ասեմ ասոցիացվում էր բանի հետ, այն հաջողություն բերած գործիքակազմի հետ եւ դա հեղափոխական ինչ որ գործիքակազմ էր։ Ինչ վերաբերում է աշխատում է թե չի աշխատում, գիտեք, սա հերթական ահազանգն է իշխանությանը, որ շատ բաներ արդեն չեն աշխատում այն գործիքակազմից։ Ես օրինակ կարծում եմ, որ առաջի այդ զանգը եւ բավականին երևացող զանգը եղավ, եթե հիշում եք, անցյալ տարվա նոյեմբերի 24-ն էր, եթե չեմ սխալվում, այն որ բան էր, քալիերթ էր կազմակերպվում այն մասիվից սկսած եւ բավականին համեստ ենց կազմել հավաքվել այն ժամանակ արդեն առաջի բաններ այս դատարանների շրջափակման ակցիան ցույց տվեց, որ այլևս անհասկանալի ինչ որ կարկախոսներով, անհասկանալի կոչերով այտենց օրակարգով, հա, ոչ թե անհասկանալի այտենց ոչ հստակ օրակարգով կոչերին այտենց չի արձագանքվում այլևս, ինչպես օրինակ դա եղավ վերջին անգամ ամենամեծ ակցիաներից մեկը օկտեմբերի 2-ին, եւ սա ես կարծում եմ բավականին լուրջ ահազանգ է, որը որ իհարկե չեմ կարծում, որ պետք է շատ ցավագին ընդունեն, բայց պետք է լուրջ եզրակացություններ անեն, ընդ որում քաղաքական եզրակացություններ։ Ա, դա չէ գործող քաղաք